Դուրգար օղլի Ժամանակով մե թագավոր կլինի Էդ թագավորին մե տղա կունենա Անունը մանզավեր կլինի Թագավորին կունենա մի սյուրու օչխար Պարավի մեկին էլ կունենա մե էծ Պարավը ուր էծը կխարնա թագավորի սյուրուին Մե օր կտեսնա Ուր էծը կթածա, մեկ օր, երկու օր, կհամբերե, կտեսնա, որ հմեն օր էծը կթած կիգա։ Կերթա թագավորին կգանգտի, թե չոպան իմ էծը կկթա։ Թագավորն էլ կկանչա չոպնին կասա, թե պարավի էծը ինչի կկթիս։ Են ահակին սյուրույիս մեջ, պարավի էծն ես մենակ տեսե։ Չոպան կասե, ես պարավի էծ չեմ կթեր։ Դե, ասումա, պարավիիցուն մուղատկաց, տեսնենք ես ինչպեսա, որ պարավը գանգատվումա, թե կկթա դուն էլ, կասես չէ, ես չեմ կթի։ Գնաց չոպանը պահպահեց պարվի իծի վրա, կես օրին, օչխրի գալու վաղթը, էծը ջոգվավ գնաց մեշի մեջ։ Չոպանն ընկավ հետևեն գնաց, տեսավ, որ մեկ վարկի տեղ մի հատ երեխա դրված էր։ Էծը կայնավ կերցուց, չոպանը երեխուն վերցուց, էծը քշեց հասուց սյուրուհին։ Օչխարն որ բերեց հասուց տեղը, պարավը տեսավ, որ էծը կթած էր։ Էլ ետ վազելով գնաց թագավորին գանգատերեց։ Ես որ կասեմ, թագավոր, իմ էծը կթածա, դու չես հավատար, հիմի ցամաք կթածա էլի։ Թագավորը չոպնին խանչեց, ասեց, ես պարավի էծ, ինչի ես կթի։ Վերցուց երեխեն տվեց թագավորին, թե պարավի էծ կթողը ես երեխենա, ես չեմ։ Թե էդ որ տեղներ էդ երեխեն։ Թե մեշի մեջ էր, մեկ վարկատեղ էդ երեխեն դրած էր։ Թագավորն ասաց, ինչ տամ, որ էդ երեխեն ընձի տաս, պարավ, քու էծն ապահե էդ երեխեն։ Ասեց, իսանի գինն ինչա, են գինը տուր։ Թագավորն ասեց, իրա կշռով մեկ ոսկի գիտամ։ Երեխեն դրեցին մեկ թայ, ոսկին էլ լցրեց մեկ էլ թայ, քաշեց, տվեց պարվին։ Երեխեն առավ, անունը դրեց դուրգար օղլի։ Թագավորին էլ մեկ տղա ուներ, երեց երկու տղա, տվեց պահել իրար հետ։ Մեծացան տղերքը մինչև եղան 20 տարեկան։ Թագավորի տղա մանզավերը քանի գնաց, ետ գնաց։ Դուրգար օղլին եկավ թագավորին գանգտավ, թե իմ աղբեր, քանի կուտա կխմա, ետ կերթա, հարաճ չի երթա։ Թագավորն ասեց, թե որդի, ջահիլ նոր ջահիլի սրը չիմնա, ես ինչ պիտի իմանամ, դու աշխատի, որ իմանաս։ Դուրգար օղլին գնաց, պատրաստեց մի 20 հոգու համար կերակուր, ժողվեց մեկ 20 հոգի ազապներ, բերեց, նստան, կերան ու խմեցին։ Քեֆ որ հասավ, դուրգար օղլին թաս արավ ձեռը, ասեց. Ես կխմեմ ֆիլան վազիրի աղջկա կենացը, ասեց. Իմ գլոխ սիրողը թող իրա սիրացի կենացը խմա։ Հմեն տղեկներ վերցուցին, ուրան սիրականներու անուններ տվին, խմեցին։ Մանզավերը
չխմեց, ասեց. Ախպեր, դու ինչի չես խմի, դու էլ քո սիրականի անունը տուր խմա։ Մազավեր ասեց. Իմ սիրականին անունը տալու չէ, չեմ կրնա անունը տալ։ Ասեց. Ասա, մի վախենա։ Յա պետքա գլուխը սերթա։ Յա, քու մուրազդ պետքա կատարեմ։ Մանզավերը ասեց. Ես կխմեմ 7 դևի քուր, Շահ Սանամի կենացը։ Ուտել խմելուց պրծան, հմեն հելան ցվրվան գացին։ Դյուրգար օղլին գնաց թագավորի մոտ ասեց. Իմ աղբերը խմեց 7 դևի քուր Շահ Սանամի կենացը։ Պիտի երթամ բերեմ։ Թագավորն ասեց. Որդի, շատ դժվար մասլահաթ այնի։ Ասեց. 7 դևը ենքան թագավորություններ վերջացուցին, ենքան ձեզի պես ջահիլներ փչացուցին։ Ինչի? Չկա թագավորներ ու աղջիկներ, չկա վազիրներ ու աղջիկներ, օր մեկին հուզինք։ Չէ, ասեց թագավոր, անկարելի գործը։ Յա պիտի գլուխը սերթա, յա պիտի աղբորս մուրազը կատարեմ։ Թագավորը շատ ասեց, դյուրգար օղլին քիչ լսեց։ Թագավորն ասեց. Որդի, օր ինձի չեք լսե, դուք գինաք։ Դյուրգար օղլին հելավ գնաց, մտավ ձիանոցը, մեկ լավ ձի պատրաստեց ուրանց համար, մեկ էլ խուրջինոսկի լցեցին ուրանց համար, վերցուցին ուրանց զենք, հելան, շնորհակալություն առան ու գնացին։ Մեկ օր, թե 10 օր գնացին, այդ մարդիկը գնացին, մեկ հալիվոր ու պատահան, բարև տվեցին, բարև նարավ, հալիվորը ասեց. Դուք 1000 բարի եկեք է, թագավորի որդիք։ Թագավորի տղեկներուն մի գիշեր ղոնախերեց հալիվորը, հարցուց, թե դուր պիտի երթաք թագավորու տղերքներ։ Ասեց. Կերթանք 7 դևի քուր, կուզիմ իմ աղբոր։ Ասեց. Որդիք, եկեք մերթակ, ենքան ձեզի պես ջահիլներ գնացած են ու չեկած։ Ասեց. անկարելիա, գլուխը եկի, ոտ բերերա, յա պետքա գլուխը սերթա, յա պետքա խոսքս կատարիմ։ Օր չես լսի դու գինաս, որդի։ Սաբախտան օր էլավ, ձիան հեծան գացին։ Գնացին, հասան դևերու հողի մեջ։ Ձիանուց իջան, ձիան թողին արածելու։ Աղբորն ասեց. դու մացի ձիանու մոտ, ես կերթամ, դու զգուշ մացի իմ համար։ Դյուրգար օղլին գնաց, հասավ դևին շինություն, դուր բացեց, ներս մտավ, տեսավ, որ Շահ Սանամ նստած էր քյարգյահի վրա, քյարգյահ կեներ։ Շահ Սանամին էնպես մի պատկեր ուներ, որ արեգական պես էր։ Ասավ. հողացին, հավքն ուր թևով, օծն ուր պորտով էստեղ չի եկի, դու ինչպես եկար, դու 7 դևի անուն չիր լսե։ Ասեց. քու սերդ բերեց ինձի, 7 դևից վախեցողը աստեղ ոտք չկող է, ղոնաղի մեկ է, հաց բեուտիմ, նոր էդ խոսքը ընձի ասա։ Հաց բերեց, կերավ, ասեց. եկերիմ քեզի կուզիմ իմ աղբոր։ Ասեց. դևերուն մարչովա, թե կատարվի, ընձի կտան քու աղբոր։ Ասեց. ինչա ըդունց մարջ։ Ասեց. մեկ հատ
7 կանթնեն ղազան ունին, միս ու ջուր լիք կլնան, ուրանք 7 աղբերով անջախ կվերուն դնին կրակի վրա, մեկն ենա, մեկն էլ ասեց մեկ հատ քեչա ունին, 7 ծալ կծալին, քութուր թալելուն պետք է կտրե, ենե 2 կտոր, ընդուր ասեց թլսիմ ունի, իմ գլխու մաս ընդուր թլսիմնա, ուր գլխուց 2 հատ մաս բրցուց, տվեց տղի մոտ, ասեց, են վաղտ նորընդոնք կծալին, դու ասա, չեղավ, yavaş ես ծալիմ, են գլխու մաս մատներուտ մեջ ար, դիր քեչի մեջ, են վաղտը, թե ղվատ ունիս, թուր կկտրե են քեչեն, Էդ ասելուց որ բրծավ, տեսամ դևերը եկան, բարև տվեցին էդ մարդուն, բարև նառան, ասեցին, դու ինչ մարդ ես, ասեց, ես եկել եմ, պետք է ձեզի հետ բարեկամություն ենեմ, ձեր քուրը հուզիմ իմ աղբոր, ասեցին, մեր օրկա մարջովա, կատարեցիր մեր մարջը, մեր քուր գիտանք քու աղբոր, չկատարեցիր, քու գլուխն էլ կզարգինք, քու աղբորն էլ, ասեց, հելեք տեսնենք, ինչ է ձեր մարջ, ասեցին, մեկ էս ղազաննա, պետքա լիքը ըլնանք միս ու ջուր, 3 անգամ վերցուս դնիս կրակի վրա, դնես գետին, մեկ էլ էս քեչենա, 7 ծալ կծալինք, մեկ անգամ քութուր քցելուն կտրա, մեր քուր գիտանք քու աղբոր, բերեցին ղազան, լիքը լցեցին միս ու ջուր, խանչեց հացն ու գինին, տեր կենթանին, ձեր թալեց ղազնի կանթներ, վերցուց 3 հաղ դրեց կրակի վրեն, դրեց գետին, դարձան եկան, քեչեն 7 ծալ ծալեցին, ասեց, էդ չեղավ, թողեք, ես ծալիմ 7 ծալ, ծալելու վաղտ մազերը դրեց քեչի մեջ, քաշեց ուրթուրը խանչեց, հացն ու գինին, տեր կենթանին, ու թալեց, մեկ գազ էլ գետնին կտրեց քեչի հետ, դևեր 7-ն էլ եկան աչկալուց տվեցին, թե մեր քուր հուզեցիր քու աղբորը, նստան կեր ու խումերեցին, չուրի լուսացավ, ասեցին, թե գնա, քու աղբեր բի, տեսնանք իմալ մարդա, լավ գնաց, են գդար բորրաց, աղբեր քնուկ էր, չիմցավ, գնաց տեսավ աղբեր քները, բերան, թիզ մի մացերա բաց, ճանճեր թափած բերնի վրեն, աղբոր լանգով զարգեց, ասեց, քուտուն նավիրի, իրիկ որ է, շահ սանամ ուզեր եմ քեզի, ես եկա մեռա գորալով, դու քնուկ տեղե չիմցար, ասեց, հելի երթանք, հելան, հեծան ձիան հիրարու հետ եկան, ասեց, չեղնի վախենաս, քու նշանացնա, տղամարդու պես գնա, ասա խոսա, եկան հասան դևերու ամարաթը, դևերը վազան եկան ձյան բրնեցին, ձյանուց օրիչան գնացին, եկան պեսին աչկալուց տվեցին, էդ օր հար իրիկուն կերան, խմին, կեվ երեցին, հելան, են լուսուն ասեցին, պեսեն ու մեր քուր, թող մնան տուն, մենք երթանք ավենինք, գացին ավերեցին,
7 դևը 7 ավերեցին։ Էդիկ մենակ 7 ավերեց։ Ասեցին. Էդ ինչքան ղվաթով, ղոչաղ մարդ է։ Մենք 7 նախբրով 7 ավերինք, էդի մենակ 7 ավերեց։ Իրիկուն օր եկան, բերեցին, 40 օթաղ ունին։ Ատոր բալնկներ տվեցին քուրոջն ու փեսին, ասին. Գացեք, դուք ձեզի համար պտտվեք, թամաշա երեք, տեսեք, մեր խազնեք, մեր օթաղներ։ Լուսուն հելան, 7 դև ու դուրգյար օղլին գացին ավ անելու։ Մանզավերն ու շահ սանամը բացին, թամաշա երեցին էդ դևերու խազնիկ, շատ օր զվերնեցին, նեղացան։ Գացին, հավուզի վրան նստան, ասեց. Շահ սանամ, քուչոք դի, ես գլուխս դնիմ քուչոքին, քիչ մքնիմ։ Են օր քնավ հելավ, իդա հաղսի մանզավեր չոք դրեց, շահ սանամ գլող դրեց, քնավ։ Իշկեց տեսավ որ հավուզի վերև մի պստիկ դուր կար, հելավ, էդ 40 բալնիքն էլ փորձեց, չբացեց։ Եկավ, շահ սանամի մազերու հետ խաղաց, տեսավ որ մեկ պստիկ բալնիկ կար մազերու մեջ կապուկ, էդ պստիկ բալնիկ հարցկեց, հելավ, էդ պստիկ դուր բացեց, տեսավ որ մեկ մարդ, ինքը մեկ թիզ էր, մորուկ 7 թիզ էր, երկթե սնեն, պողպտե զնջիլներով կապուկ էր։ Դուր նոր բացեց, մանզավերն ասաց. Ինչ անաստված մարդ են իմ աներտիկ։ Ասեց, քու գլխուն, արևուն մեռնիմ։ Տեսնիս ինչ օին է հանած իմ գլող, մեռա։ Թաս մի էդ ջրից տուր ես խմեմ։ Քացախ լցուկ էր ղազնով, դրուկ էր էնդեղ, թասն էլ կշտի հետ, լցեց մեկ թաս քացախից, տվեց խմեց։ Ինչ ղդեր օր խմեց, սրսփաց, զնջիլ կտրավ, մեկ օղ քիսավ տղի ճակտին, տղեն ընկավ։ Ջան փոլատ հարցկվավ, բերեց մեկ մեծ քար դրեց տղի փորուն։ Շահ սանամի թևից բռնեց, շալկեց ու գնաց։ Իրիկուն դևերն եկան, տեսան որ ուրանց քուր չկեր, դես ու դեն վազելով գացին ջամփոլատի տեղ։ Տեսան որ փեսեն ընկուկ էր, քուր չկեր։ Հասան որ գլող կտրին։ Համ ասեցին, մեր դուշման թողեց, համ էլ մեր քուր տվեց դուշմնի ձեռ, առավ գնաց։ Մենք 7 տարի կռվանք, ահագին տերություններ մեր հոդատստակը փչացավ, անջախ ջանփոլատին բռնեցինք։ Պստիկ դևն եկավ, չթողեց, ասեց, ինչ կենիք, կտեսնիք, դյուրգյար օղլին ղոչաղություն, 7 դև չէ, 17 դև ընդոր գրզին չեք դիմանա, կանեք չուր ինք հիկա։ Մեկ էլ տեսան, դյուրգյար օղլին եկավ, են էլ տեսավ հարսն ու աղբեր չկեն, դես ու դեն վազնելով եկավ աղբերը գտավ, տեսավ որ ջոչ քարմը դրուկա աղբոր փորուն, հասավ քարվերուց թալեց դեն, աղբոր պորտն ու լրեց, խելքն եկավ գլող, ասեց, էդ ինչ եղավ քզի։ Ասեց մեկ հալիվոր տեսա, ինքը մեկ թիզ էր, մորուքը 7 թիզ։
Էտեղ կապուկ էր։ Ընձնե ջուր հուզեց, ջուր տալ տեսա։ Էլ չգիտցա ինչ եղավ, ինչ չեղավ։ Դևեր կայնան ասեցին. Ջամփոլատ մեր դուշման էր։ Համ մեր դուշման թողեց, համ էլ մեր քուրը տվեց ձեռ տարավ։ Դյուրգար օղլին ասեց. Ձեր տուն ավիրի, ձեզի ինչ է եղի։ Իմ նամուսն ատարե, խո ձեզի մի բան չեղի։ 40 օր իմ ախպերը կթողիմ ձեր մոտ, ամանատ։ Վայ եկե, էդ 40 ավուր մոտ դուք իմ ախպոր մեկ բան ասիք։ Բերեցի ձեր քուր, զաթի բերեցի, թե չբերի, իմ ախպոր արուն ձեզի հալալ եղնի։ Հելավ, ձին հեծավ, քշեց, գնաց ինքը։ Ինք որ գնաց, 6 դև քոման ախպոր գլխուն կայնան։ Ասեցին. Բերեք, էդոր գլուխ կտրինք, էդոր արուն խմինք, մեր սիրտ հռոտնա։ Պստիկ դևն եկավ չթողեց, ասեց 40 օր, են մարդը ժամանակա կտրե։ 6 դևն ասին, մենք 7 տարի կրվանք, անջախ Ջամփոլատին հաղթեցինք, էնի 40 օրվա մեջ հուստի պիտի գտնա բերա։ Չէ, ասեց պստիկ դև, էդ օր պիտի 40 օր պահիմ։ Դևեր բերին, թագավորի տղի շալակ կողով տվին։ Ուրանց ձյանու փայան տվին կրել, են ղդր կրեց, որ մեջքը լողկավ, բերին մեջքը դաղին։ Դյուրգար օղլին գնաց տեսավ մեկ նախրջի, 2 հատ բուղա գոմեշ կկրվին։ Ամեկ զարկեր էր մեկունդ գոմ շտանք կկրվին հնդներու մեջ, 5 նախիր կժողվեր։ Հայ, ասեց, էդի մալ խվաթա, քու դու նավիրի, քու մարդութենին։ Ասեց, էդ ինչ խվաթա, ղվատ դյուրգար օղլու ղվատնա, օրեկավ 7 դևին հաղթեց, քուր հուզեց ուրախպոր։ Ասեց, դյուրգար օղլին ես եմ, որ Ջամփոլատ իմ հարսը տարեր է, ընգեր իմ ետևից։ Քու հաղն ինչա։ Ասեց, օր մեկ փար հաց։ Ասեց, քու տունն ավիրի, արի քեզի ձի տամ, ասպապ տամ, փող տամ, մարդ շինիմ։ Ասեց, բա նախիր, նախիրնի մալենիմ։ Ասեց, թող դվորի կերթան, թող երթան։ Թողեց նախիրն ընկավ հետևեն։ Գնաց տեսավ մեշի մեջ մեկ մարդ։ Էդ մարդ կիշկա կտեսնի ինչ ծարոր չորցերը, ձեր կթալա, քոքահան կանա, կվերու լորդա էնդեն։ Հայ, ասեց, էդ իմ ալ ղվաթա, էդ մարդու ղվաթ, ասեց, իմ ղվատն ինչ ղվաթա, ղվաթ, դյուրգար օղլու ղվաթն էր, որ 7 դևին հաղթեց, քուր հուզեց ուրախպոր։ Ասեց, քու հաղն ինչա։ Էն էլ թե օրական մեկ փար հաց։ Թող ասեց, թող մեշին արի։ Թողեց ընկավ հետևեն։ Գնաց տեսավ գեղի վերև մեկ մարդ
մեկ սար շալկեք այները։ Հայ, ասեց, էդի իմ ալ ղվաթա։ Ասեց, իմ ղվաթն ինչ ղվաթա։ Ղվաթ դուրգար օղլու ղվաթնա, որ 7 դևին հաղթեց, քուրն ուզեց աղբոր։ Ասեց, դուրգար օղլին ես եմ, որ ջամփոլատ իմ հարստար է, ընգերեմ հետևել։ Ասեց, քու հաղն ինչ ա։ Ասեց, մեկ փոր հաց։ Արի քզի ծիտամ, փոխտամ, մարդ շինիմ։ Բասար, սարն ինչ ենիմ։ Թող դուար կերթա, թող երթա։ Սար թողեց, ընկավ էդոր հետևեն։ Գացին մեկ դուրան տեղ, չադր զարկեցին նստան։ Հելան լուսուն ասեց, նախրջի, էսօր քու նոբատնի, մեզի հաց կերակուր էրա, մենք երթանք ավենելու։ Նախրջին հելավ վազեց մեշեն, շալկեց մեկ շալակ ցախ, առավ եկավ, խմորը շաղեց, օջախը վառեց, փլավ էփեց, հաց թխեց, բրծավ, ձեռները լված որ հաց ուտեր, մեկ էլ տեսավ որ մեկ մարդ չադրի դուռը կտրեց։ Ինքը մեկ թիզ էր, մորուքը 7 թիզ։ Էդոր որ տեսավ, լեզուն բրվավ։ Ասեց, նախրջի, ընձի էլ բաժին գիտաս, թե չէ, հմալ չոմախմը կզարկիմ, 7 տաբախա գետնի տակ կերթաս, ձերով երեց թե հանա վերու տար։ Ժողվեց հացեր, հլավ լեցուց ուր տոպրակ, առավ գնաց։ Ասեց, հեյվախ, դուրգար օղլի նեդոր կզվրնա։ Ասիմ ջամփոլատ նեկավ, տարավ, իրիկուն իմ գլուխ կուտա։ Անձի ինչ իլաճենի մոր պրծնի։ Բերեց, ուրվոտ ճղեց, իրիկուն որ եղավ գալու վաղթ, պարկավ, Yaman, yaman. Եկան, տեսան, որ ոչ կրակ կար, ոչ ջրակ։ Ասեց, էդ ինչ եղի։ Ասեց, գացի մեշեն, կտրած ғալամեն քիսավ, վացի ջղեց։ Նիա կրցած ցախ բերել, նիա հաց ու կերակուրերի։ Բերեց, էդոր վատ կապեց։ Լուսուն հելան ասեց, ծար քանդող, այսօր քու նոբատնա։ Վերցուց են երկսին հետ գնաց։ Ծար քանդող հելավ վազեց, մեշեն ասեց, են էլ գինա նախրջիա, քորեքոր, կա պադի ғալամեքներու վրեն։ Գնաց, քանդեց 1, 4, 5 չորուկ ծար, առավ եկավ։ Բերեց, խմոր ներեց, փլավերեց, հաց թխեց, բրծավ։ Դարձավ, լվացվա որ հաց ուտի, տեսավ, մեկ մարդ չադրի դուռ կտրեց։ Ինքը թիզմ էր, մուրուքը 7 թիզ էր։ Հա, ասեց, ծար քանդող, ընձի էլ բաժին գիտաս, էմմալ չոմախմը կզարկիմ, 7 դապախա գետնի տակ կերթաս։ Լեզուն բրվավ, ձեռով երեց, թե հանա, վերու, տար։ Ժողվեց հաց ու փլավ, լցեց ուր տոպրակ, առավ գնաց։ Էն որ գնաց, ծար քանդող ասեց, հեյվախ, նախրջուն էդ էր պատահե, օրուր ոտ ջղեց, բրծավ։ Բա ես ինչ ենիմ, բերեց,
Էդ էլ ուր աչքի կողը ճղեց, ընկավ քիթու բերնին։ Յամանի մաչք, բորբրաց։ Իրիկուն եկան տեսան նիա կրակ կա, նիա ջրակ։ Ասեց, էդ ինչ է եղե քզի։ Ասեց, գացի մեշեն, ճուղն ընկավ աչքսի ճղեց։ Նեա ցախբերի, նեա հաց, նեա ջուր։ Ասեց, վնաս չունի, էսօր էլ յոլա կերթանք։ Լուսուն հելան ասեց, սար շալգող, էսօր էլ քու նոբատնա։ Վերցուց են երկուսին, ինքը գնաց։ Սար շալգողը հելավ վազավ մեշեն, քանդեց, շալգեց մի ցախ, առավ եկավ, բերեց, խմորերեց, փլավ էփեց, հաց թխեց, բրծավ, լվացվավ, օր հաց պիտի ուտեր, մեկ էլ տեսավ, մեկ մարդ չադրի դուրը կտրեց։ Ինքը թիզմ էր, մուրուքը 7 թիզեր։ Հա, ասեց, սար շալգող, ընձի էլ բաժին գիտաս, թե չէ, չոմախմը կզարկիմ, 7 տաբախա գետնի տակ կիչնիս։ Էդ օր տեսավ, լեզուն բրվավ, ձեռով երեց, թե հանա վերու տար։ Ժողվեց բիրադի, լցեց ուր տոպրակ, առավ տարավ։ Ասեց, վախ լման, նախրջուն ու ծար քանդողին էդ էր պատահի, հա, օր մեկ ոտք ճղեց, մեկ էլ աչք պրծավ։ Բա ես ինչ ենիմ։ Էդ էլ բերեց, ուր փոր ճղեց, ընկավ փորի վրեն։ Yaman impar, yaman. Bor brats çur irekun. İrekun ekante sanor nea krakka, nea çerakka, nea megban. Ասեց, քզի ինչ աղի։ Ասեց, գացի մեշեն, ճուղն ընկավ, փարս իջաջ։ Նեա կրցացախ բերի, նեա հաց ու ջուրերեցի։ Հելան լուսուն ասեց, դուք իրեքով գացեք, ես կմնամ։ Հելան գնացին մեշեն, ինք ցաղ բերեց, եկավ, խմորերեց, փլավ էփեց բրծավ, բերեց մի երկթե չոմախ դրեց կրակը, նստավ, լվացվավ, տեսավ, ջան փոլատ դուրը կտրեց։ Հա, ասեց, դուրգար օղլի, ընձի էլ բաժին գիտաս, թե չէ, էմմալ չոմախիմը կզանեմ, 7 դաբախա գետնի տակ կերտաս։ Դուրգար օղլին ասկի չիշկեց, մեկ էլ ասեց, էլման չիշկեց, մեկ էլ որ ասեց, ձեր դրեց ուր անգջին, թե անգաջս չելեսա, արի անգջես ասա։ Ինչ գդար ուր եկավ, կզավ անգջի վրեն, վերցուց երկթե չոմախ զարգեց գլխուն, խելքը գլխուց առավ, քաշեց թուր, թութնի պես բրթեց, հանեց կտորները, լցեց չադրի հետև։ Տեսավ, որ կտորները թռնելով գացին, մեկ ծակից ընկան։ Ասեց, գտա էդ օրտեղ նոր էդի կմնամ։ Տեսավ, իրիկուն ուր ընկերտանք եկան։ Տեսան, օր ғազան լիք, փլավ, հացեր թխուկ, ճրակ, վարուկ, հիրարու սեցին, գեղնի օր, ջան փոլատ էդ օր չի պատահերա։ Ասեց, իգերա, հելեք չադրի հետև տեսեք։ Հելան չադրի հետև տեսան,
օր Ջանփոլատին բրդերեր, եկան նստան մրթնիր ուրանց ճղան, ասին այ քուտուն նավիրու քու ղվաթին, էդի մալ ղվաթեր էդոր ղվաթ, էլ երգյուղից ընգերտանք հաց չկերան, ասեց կերեք մի վախենակ, հելան լուսուն վերցուց ընգերտանք գնաց ծակի վրեն, բերեց սվթա նախրջուն կախեց, թե իմ հարս էդ ծակի մեջնա, գնա առ արի, նախրջին բորած, yaman, yes էրեցա, yaman, yes մռողա, ընձի քաշեք, նախրջուն քաշեցին, հանեցին, բերեց ծառ քանդողին կախեց, էն դոր պես բորած, yaman, yes էրեցա, yaman, yes մռողա, քաշեք, քաշեց հանեց, ընդոր էլ քաշեցին հանին, բերեց սար շալկողին կախեց, էնել, ընդոնց պես բորբրած, թե երեցա, մռողա, քաշեց հանեց, թուր կապեց վրեն ու ինք մտավ, ասեց, քանի կասեմ երեցա, մռողա, ընձի կկախեք, իջավ ծակի տակ, շիրիդը հարցկեց ու ինք գնաց տեսավ, որ շահ սանամ նստուկ էր, որ տեսավ դուրգար օղլուն, լացեց, ընգավ հոտած վրեն նսեց, դու ինչի եկար, էդ անաստված յարալույա, հելավ քեզի կսպանա, տո, ասաց, երեք, ես էդոր թութունի պես եմ բրթե, էդի մկա սաղցերա ու յարալույա, ասաց, ես գելնիմ կերտամ, դու հարցու, հիմցի, թե էդոր հոգուտեղ հուրա, ինչով կսպանվի, դուրգար օղլին օր գնաց, շահ սանամ ինատերեց ու իլաց, Ջանփոլատ նսեց, ինչի գիլաս, շահ սանամ ասեց, ես չիլամ, վարլա, ընձի բերերես կոխե էս ծակի մեջ, բալի մեկ օր քեզի հերու տեղը սպանեցին, ես իմ ալ պտի ապրիմ, օր չիլամ, ասեց, մի վախենա, ընձի օր աշխրքի ճոտնը սպանին, իմ կտուրներ կիգա աստեղ կսաղանա, ասեց, դու քու հոգու տեղն ընձի չես ասի, որ ես ուրախանամ, հարի դու գաս, ասեց, քու տունն նավիրի, իմ հոգին, իմ ջանի մեջնա, չէ, ասեց, որ չասես, ես ընձի կսպանեմ, քու հոգին, որ քու ջանի մեջներ, քեզի թութունի պես բրթածին, իմ ալեգար սաղցար, դվորվի խապեց չկրցավ, որ շահ սանամի ձեռեն բրծներ, ասեց, էդքան որ կհարցուս, էն ինա օթախի մեջ, կպրե կարասի մեջ, սիվտակ բուր թուր զարկուկա, էնի որ քաշին, ընդրով օրիմ գլուխ կտրին, աշխրքից կվերջանամ, որ ընդրով չեղնի, գուզա օրը 8 հեղ ընձի սպանեն, ես կսաղնամ, շահ սանամ վարեց մոմեր, յայլուղն առավ ձեր, գնաց խաղալով էն թրի գլուխ պակեց, բերեց թրին լավ զարդրեց, մոմեր վարեց կարսի վրեն, Ջանփոլատ ծիծղաց վրեն, թե կնիկա ասգա, կարճամիտա, տես, ինչ ուրախություն կենե վրեն,
Էնի էմալ ուրախնալով թող մնամ, լուսուն էլի դուրգար օղլին եկավ, մտավ ծակից, եկավ շահ Սանամի մոտ, ասեց հիմցար էդ օր մահն ինչով ա, ասեց գտեր իմ սիվտակ բուր թուր, կպրեք արսի մեջ զարտրուգա, դուրգար օղլին գնաց, խանչեց, հացն ու գինին, տեր կենթանին, ձեռ թալեց թրին, քաշեց, իմալ օր պանրի միջեն քաշա հանա։ Ջան Փոլադ տեղեն կլխանց բորած, ասեց, իմ հոգին տեղեն իրար տվին։ Դուրգար օղլին թուր քաշեց, եկավ, Ջան Փոլադի գլուխ կտրեց, ասեց, քու գլխուն մեռնիմ իգիթ, մեկ էլ զարկ, շիդագ դինջանամ։ Չէ, ասեց, ես մորից մեկ եմ եղի, մեկ կզարգիմ։ Ջան Փոլադին սպանեց, վերցուց հարս, եկավ, ծակի մոտ կայնավ, բորած, ասեց, շիրիտ կախեք հելնիմ։ Շիրիտ կախին, հարսին ասեց, արի, առեջ դու հելի։ Ասեց, ո՞րն ա քու հետ, իմ աղբրտանուց կա քու հետ, թե չէ քու աղբերն ա քու հետ։ Ասեց, չէ, ուրիշ լավ հավատարիմ ընկերներ ունիմ իմ հետ։ Ասեց, ընձի տեսնող, քեզի չհանա, արի, դու հելի։ Չէ, դու հելի, ասեց։ Դու օրկաս, գլոխ ես, ես օրկամ, ոտ։ Ես չմկարնա քու խոսքիդ վրա խոսք բերեմ, ես որ հելա, ես գինամ, քեզի չհանի։ Էդ դուր կտեսնես, էտեղ մեկ շուշաբանդ ցի կակապուկ, կերթաս ենքան yavaş կթռնիս հեծնիս, օրնուար հիմանա որ հեծար, ենի կսրսպա, քեզի կթալա, հանա լուս աշխարկ, թե չէ, չմբրտալով կացիր, քիսարցի ու կողեր, քեզի կզարկա, իչու մութ աշխարկ։ Ձեն տվեց ասեց շրիտ կախեք, շրիտ կախեցին, հարսին կապեց, քաշեցին, շահ Սանամին որ հանեցին, տեսան, խելք գլխներուց գնաց։ Ձեն տվեց թե շրիտ կախեք, ես էլ ելնիմ, կախեցին, կապեց ուր մեջ քաշեցին, հանեցին հորի կես, թուր թալեցին, շրիտ գդրեցին, ընգավ հորու մեջ, իրեքով կախվան շահ Սանամից, ենի քաշեց, ընձի, են էլ քաշեց թե ընձի, իրար զարկելով, կրվելով, առան գացին։ Դուրգար օղլին տեսա, որ ուրին չհանեցին, գնաց, են օթախի դուր բացեց, ու սուլով խանչեց, հացն ու գինին, տեր կենթանին, ուրին թալեց ձիու վրեն, ձին սրսպաց, թալեց, հանեց լուս աշխարկ, տեսավ ահակին տեղ առած են հարս, կրվելով կացած են, բորած, կանեք բոլա հարսին չարչրեք, թուր քաշեց, գնաց, ասեց, իրեքըտ մեկ սրով կանեք, ձեզի պես մարդկոց համար ափսոս ա իմ թև, որ մեկ թուր տալիմ, մեկ զարկելով իրեքի գլուխն էլ կտրեց, վերցուց հարսին եկավ, հասավ չադրի մեջ, ձին պատրաստեց, հեծավ, հարսին քաշեց թարք, թողետ ուր գալուն եղնի, ես խաբար տամ դևերուց, եկավ 38 օր թմամավ,
Ժողվան դևեր տղի գլխուն, թե էդոր գլուխ կտրենք, արուն խմենք, մեր սիրտ դինջանա։ Պստիկ դևն եկավ չթողեց, ասաց Էն մարդու վաղտ 2 օր էլ կա, 2 օր էլ կանեք, 40 օր նոր թմմի դուք գինակ։ Եկավ 40 ավուր վրեն, կես ավուր էլի քոման դևեր։ Եկան օր պտի տղի գլուխ կտրեն, արուն խմեն։ Պստիկ դև շատ ասեց, ընդոնք քիչ լսեցին, թե անկարելի է, պտի սպանենք։ Ասեց, դուք ու ձեր Աստված կանեք հելիմ քոշք ու սարի տանեք, դուրապով իշկեմ թե չեկավ, սպանեք։ Հելավ իշկեց, տեսա, որ թոզ ու դուման հելերա, հոտկային մեկ գիկա։ Հասավ հավար երեց դևերում, թե ինչ իլաջ ունիք, տեսեք, որ եկավ։ Բերեցին, խուշտակի յորղանի դոշակը թալեցին, բարձեր դրին, էդոր պարկեցուցին, քիրազ չիպուխ վարեցին, տվեցին ձեր, քաշեց, հոտներ մաժեցին, վախեցուցին ասին, որ դու ասես, թե դևեր ընձի նեղութեն են տված, յա ընձի փայեն են տված կրեն, յա իմ մեջ կդաղածա, քեզի էլ կսպանենք, քու աղբորն էլ, կասես դու գնացեր ես, չուրի մկա ընձի հմլա կպահեն, ընձի գուլուխ կենեն։ Ադոնք էդ խոսալու վրեն են, մեկ էլ տեսան եկավ հասավ, հասնելու պաշտան հարսը ձիու վրեն թողեց, թռավ, եկավ աղբոր հավարին, դևերն էլ վազան ուրանց քրոջ հավարին, ասեց, աղբեր, իմ ալես, լավ ապրեր ես, ասեց, դու որ գացեր ես, չուրի մկանձի հմլա խուլուխ կենեն, ես դինջ ապրերեմ, գերերեմ, խմերեմ, պարկերեմ։ Լուսուն հելան ասեց, աղբեր, Այսօր 40 օր ես քրտներեմ, կեղտոդերեմ, երթանք ծով իրար հետ լող գնանք։ Գացին ծովու պռունգ, դյուրգյար օղրին ուր շորեր հանեց, մտավ ջրի մեջ։ Մանզավեր շորեր հանեց, շապիկ մնաց վրեն, ասեց, աղբեր, շորեր թան, արի լող գնանք, ինչի կան արմացիր։ Քանի զորեց, շապիկ չհանեց, ծեր թալեց, շապիկ քաշեց, մեջքի կաշին խորոտից պրծավ չուրի վիզ։ Ասեց, էդ ինչա։ Ասեց, աղբեր, քեզն է պահեմ, աստծուց ինչ պահեմ։ Դու օրկացիր, Են 6 աղբեր քոման եկան որ ընձի սպանեն։ Պստիկ դև չթողեց, բերեցին, իմ շալակ փայեն դրեցին, տվին գրել, են գդեր կրի, օրի մեջք լող կավ։ Բերեցին, իմ մեջք դաղեցին։ 38 օր նոր թմամավ, էլի եկան, որ ընձի սպանեն են 6 դև։ Պստիկ դև չթողեց, եկավ 40 ավուր վրեն, էլի գուզին ընձի սպանին, պստիկ դևն էլի չթողեց։ Ընձի երկյուղ տվին, ասին, աղբորդ չասես, քեզի էլ կսպանենք, քու աղբորն էլ։ Ասեց, շորերդ հագի, էլ հարամ ելավ լող գնալ։ Շորերը հագան, եկան, մտավ ուր ձին պատրաստեց, վերցուց ուր թուրն ու գուրս, ուր քյամանը ասեց, դևեր, ձեր վախտին հազար մացեք, պստիկ դև, դուն հերուն մացի,
Իմ աղբոր ազատող դու ես, ասեց։ Ես թագավորի տղեն, ձեզի փայան կրող ինք բերե, որ դուք տվեցիք փայան կրել։ Սկսեցին կռվել, դյուրգյար օղլին զարկեց, 6 դևն էլ սպանեց։ Հմեն կարողութեն հանձնեց պստիկ դևին։ Պստիկ դևն էլ ահագին կարողութենով վերցուց քրոջը ճամփու դրեց։ Շնորհակալություն առան իրարուց, եկան մեկ օր պապեի մոտ ղոնախ եղան, պապեին էլ մեկ բուռ օսկի տվեցին, հելան ընկան ճամբախ, որ գիկեն չադր կզարկին, դյուրգյար օղրին կերթեր չադրից հեռուն կզվրներ, որ հարսն ու աղբեր ուրնե ամոթանք չենին, են մեկ օր գնաց ծառներու տակ քնավ, 3 հատ եղունակ եկան իջան ծառներու վրեն, մեկ մերներ, երկուսը աղջիկներն են, մեկ աղջիկ ասեց, մկավա ժամանակ հումկատ ուտողին իխտիբար չկա, դյուրգյար օղրին որ էդքան չարչրվավ, հարս գնաց, բերեց, դևեստուն կանդեց, ջան փոլատին սպանեց, զոր քորկիգա ուրանց առաջ, զոր կբիրադի հնցին, են կարմունջ չբլի, հարսն ու աղբեր որ հնցնին, կարմունջ կբլի, ընդոնք կխեղտին, ուրամակ կերթա կկուրի, մեկ էլ աղջիկն էլ ասեց, ընդոնք որ հարսնքից կպրծնեն, գիշերը կերթան ուրանց դոշակը քնելու, շահմար օց գելնա, երկսին էլ կդեղա, կսպանա։ Դյուրգյար օղլին թե գնաց, օցուն սպանեց, ընդոնց կազատա, թե չգնաց, օցը կսպանա ընդոնց, ուրամակ կկորի։ Դյուրգյար օղլին շիտկավ, մերն էլ ասեց, վերջը քար կդառնա, ասեց, ու ուրանք թրան գացին։ Հելան էտոնք գացին, մեկ օր կամ 5 օր խաբար գնաց թագավորին, թե թագավոր, աչքդ լույս եղնի, տղեկներդ եկան, շահ Սանամին էլ բերեցին։ Թագավոր հելավ ահագին զորքով գնաց հարեչները։ Հմեն զորքը եկավ, թագավորի տղեկներուն գլոխ տվեցին ու աչկալուս տվեցին։ Եկան կարմունջը հնցան, զորքը բիրադի հնցան, դյուրգյար օղլին եկավ աղբոր ձիու հարեչն ու հարսին առավ շիտկեց ջրի միջով։ Աղբերն ասեց, քուհերն անիծվի, դու գուզիս ես խեղտվիմ, իմ կնիկ դու առնիս։ Դյուրգյար օղլին անգաչ չերեց, քշեցին, եկան հասան քաղաք։ Պատրաստություն տեսան, հարսնիկ բռնեցին, հարսնիկ նոր եղավ, բրծավ, ուրցը կտրեցին, են գիշեր գացին ուրանց դոշակ որ քնին։ Դյուրգյար օղլին ասեց, թե չերթամ, օծն իմ աղբերն ու հարս կսպանա, իմ ամակ կերթա կկորի, թե երթամ, գիմնան լավութեն չունի, ասեց, ինչ երի աստված երի, քաշեց թուրն ու գնաց։ Գնաց, կանավ գլխու վերև տեսա, որ շահմար օծը հելավ, քաշեց թուր, բրթեց, լցեց բոտնոց, դրեց թարեք, թուր սրբեց օր պտի երթեր, աղբեր հիմցավ, հայ, ասեց, քուհերն անիծվի, դու իմ հետ մուխաննաթ ես, ես են օր քու մուխաննաթութեն հիմցա, օր իմ ծին շիտկիր, ջրի միջով ես խեղտվինք, մկա էլ էգերիս, որ ընձի սպանես, որ իմ կնիկ դու առնես,
Դուր գար օղլին ձեն չերեց, թողեց գնաց։ Մանզավեր հելավ լուսուն թագավորին գանգատերեց, ասեց. Իմ աղբեր, իմ հետ մուխաննաթ է։ Գուզա, ընցի ասպանա, իմ կնիկ ինքը առնի։ Թագավորը մարդ ճամփեց, դուրգար օղլուն խանչեց։ Դուրգար օղլին հելավ գնաց, թագավորին գլուխ տվեց, կանավ։ Հայ, ասեց, դու ինչի քու աղբոր հետ մուխաննաթ ես, գուզես քու աղբորը ասպանիս։ Ասեց, թագավոր, խնդրեմ, ինձի խոսալ չի տաս։ Ես որ խոսամ, քար կդառնամ։ Ինչպես որ ասեցի, եկանք, ֆլան օր, ֆլան ծառներու տակ գնացի քնա։ 3 հատ եղունեք եկան, մեկ մերն էր, երկուսը աղջիկներն են։ Մեկ աղջիկ նսեց, թե կարմնջով որ հնցնի, կարմունջը կբլի, էնդոնք կխեղտվի։ Դուրգար օղլին պետք է երթա, ընդունց ձեր շիտկա ջրի միջով, որ պրծնին չխեղտվին։ Չուրի չոքեր դարձավ քար։ Ասեց, թագավոր, բոլա ընձի խոսալ տաս։ Թագավոր նսած։ Էս սահատ էլ որ քար կդրիս, պետքա խոսաս։ Ասեց, մեկ էլ աղջիկն էլ ասեց, թե են գիշեր, որ կերթան ուրանց դոշակը կքնին, շահմար օծ գելնի, երկսին էլ կտեղա։ Դուրգար օղլու ամա կերթա կկորի, թե են գիշեր գնաց մուղատ կեցավ, շահմարը սպանեց, ուր հարսն ու աղբեր կազատա։ Թե մուղատ չկեցավ, ուր ամակ կերթա կկորի։ Ասեց, թե չեք հավատա թագավոր, շահմար սպաներիմ, լցրերիմ բոտնոց, դրերեմ թարեք։ Ասելուն բաշտան քար եղավ ու ինքը ընկավ։ Նոր թագավոր աղբեր ուրանց գլխուն զարգելով լացին։ Աղբեր վերցուց քար, տարավ դրեց ուր օթախի մեջ։ Իդահաղ մանզավեր հմեն օր կերթեր ծառներու տակ կպարկեր, կասեր, բալի են եղունեկներ հիկան, իմ աղբոր մեկ տեղսին։ Են մեկ օր պարկու գեր ծառի տակ 3 հատ եղունակ եկան, հելան ծառի վրա։ Աղջիկ նսեց, մերա, ես չասի, հում կատ ուտողին իհտիբար չկա։ Տեսար, դուրգար օղլին ինչքան չարչարանքներ քաշեց, վերջն էլ ինքը քար դարձավ։ Մեկ էլ աղջիկ ասեց, մանզավեր թե քնուկա երազեղնի, թե արթունա, ենա կխոսամ ուր հետ, ուրին մեկ տղա կեղնի, մենք որ կթրնինք 3 հատ թեպուր կնդնի, մեր թեպուրներ վերցու, վար վաղտ որ լսա, որ ուր տղեն կեղնի, տանա տղեն են քարի վրեն մատղա, մեր թեպուրներով են արուն կսա, ուր աղբեր կսաղնա, թե որ տղից չնցնի, են աղբեր չսաղնա ու չսաղնա։ Մանզավեր շիտ կավ, եղունիկներ թռան, 3 հատ թեպուր ընկավ, վերցուց թեպուրներ առավ եկավ պահեց։ Վաղտն անցավ, են մեկ օր խաբարն եկավ, թե քեզի մեկ տղա է եղի։ Վազելով գնաց վերցուց տղեն, տարավ դրեց աղբոր քարի վրեն, մատղեց։ Էդ թեպուրներով արուն քսեց աղբոր քարին։
Աստվածութեն կենթանացուց աղբոր։ Աչկալուս գնաց թագավորին, թե աչքդ լուս եղնի, որ դուրգյար օղլին կենթանացավ։ Բերեցին մեկ վազիրի աղջիկ ուզեցին դուրգյար օղլուն։ Սկսեցին հարսնիկ բռնել, 7 օր, 7 գիշեր հարսնիկերին։ Էն հասավ ուր մուրազին, դու էլ հասնիս քու մուրազին։ Երկնքուց 3 խնձոր իջավ, մեկ ըսողին, մեկ խոսողին, մեկ էլ լսողին։